Ողջույն բոլորին։ Ինչ կարելի է անել դեկտեմբերի 2-րդ կեսին եւ ինչը ոչ։ Դեկտեմբերի 19-ը բարենպաստյան կարևոր առաջադրանքներն ավարտին հասցնելու համար եւ ինչ որ նոր բան ուսումնասիրելու համար։ Հարմար օր է նաեւ ռիսկի դիմելու համար, բայց վատ օր է իշխանությունների հետ շփվելու համար։ Դեկտեմբերի 20-ը բարենպաստեն հանգիստ գործունեության համար, մեդիտացիայի համար եւս։ Եթե ձեզ կառաջարկեն աջակցություն, ապա անպայման օգնեք իրենց։ Լավ ժամանակ է բուժման համար, օրը հարմար չէ դատական գործերի եւ ռիսկերի համար։ Նաեւ պարտքով գումար մի վերցրեք։ Դեկտեմբերի 21-ը բարենպաստ օր է բիզնեսի, արկուվաճարքի, ֆինանսական գործարքների, ստեղծագործական գործունեության, հոգեվոր զարգացման եւ կարեւոր գործերը ավարտին հասցնելու համար, բայց այդ օրը չարժե ռիսկի դիմել։ Դեկտեմբերի 22-ը լավ օր է հիվանդությունների բուժման եւ երիտասարդացման ընթացակարգերի համար, շինարարության, վերանորոգման, մարզումների, գնումների եւ վաճառքի եւ արագ որոշումների եւ իրավական հարցերի համար։ Օրը հարմար չէ որևիցե մի բան ավարտին հասցնելու համար, հնարավոր են սխալներ եւ մի եղեք համար։ Դեկտեմբերի 23-ը բարենպաստ է ստեղծագործական ունակությունների համար, մրցակցության համար, նաև այնպիսի հարցեր լուծելու համար, որոնք որ ձեզ համար ոչ այնքան կարևոր են։ Եվ ուշադիր եղեք, դժբախտ պատահարների բարձր ռիսկ գոյություն ունի։ Կեսօրից հետո ավելի լավ է դուք ինքներդ ձեր օրգանիզմը մաքրեք եւ իհարկե հրաժարվեք վատ սովորություններից։ Դեկտեմբերի 24-ը լավ օր է սովորելու առաջնորդական հատկությունները դրսևորելու, վեճերը լուծելու եւ հին սովորություններից հրաժարվելու համար։ Հաղորդակցությունը շփումը պետք է լինի նվազագույնը։ Օրվա երկրորդ կեսը բարենպաստ է շինարարության եւ մեծ գնումների համար։ Դեկտեմբերի 25-ին բարենպաստ օր է ինքնակատարելագործվելու, խոշոր գնումների, սիրավեպի եւ ֆինանսական հարցերը կարգի բերելու համար։ Պետք է փորձեք չքանդել այն, ինչ արդեն ստեղծված է։ Օրվա երկրորդ կեսը լավ է ստեղծագործելու համար։ Դեկտեմբերի 26-ը հաջողությունը ձեզ կուղեկցի գովազդային եւ ստեղծագործական գործունեության մեջ։ Լավ օր է տարբեր տեսարժան վայրեր այցելելու, շարժվելու եւ հոգեվոր պրակտիկաների համար։ Պետք է ամեն ինչին թեթև նայել ու կոնֆլիկտների մեջ չմտնել։ Դեկտեմբերի 27-ը բարենպաստ օր է կյանքի իմաստի մասին մտածելու, ձեր վախերին դիմակայելու եւ ինչպես նաեւ ամեն ինչ անտեղի, ինչը որ ձեզ համար անտեղի է, դա կարող է զգացմունքները, էմոցիաները եւ մտքերից ազատվելու համար։ Դեկտեմբերի 28-ը կյանքի ցանկացած ոլորտում նորից սկսելու հիանալի հնարավորություն կունենաք։ Բարենպաստ են ուսումը, մեծ գնումները, շինարարությունը, հետազոտական եւ հոգեվոր պրակտիկան։ Անցանկալի է վարկեր վերցնել կամ ինչ-որ մեկին պարտքով գումար տալ։ Օրն էլ հարմար չէ նաև օրենքի հետ կապված հարցերի համար։ Դեկտեմբերի 29-ը, 30 եւ 31 պարզապես պատրաստվեք ամանորին, որպեսզի դրականորեն դիմավորեք ամանորը եւ ուրախ ժպիտով։